Այստեղ դուք տեսնում եք աղդան բնակավայրը, որտեղ ուրեմն նաև փակագծերում նշված են ակնա ագդան անվանումները, այստեղ նաև պատկերված են որոշ շրջանե այդու խաչքարներ։ Այս խաչքարերը, որ այստեղ տեղակայված են այստեղ այս քարտեզում, պետք է ասել, որ սրանք իհայտ են բերվել աղդամի գյորոտ գերեզմանոցից։ Բնականաբար պարզ է, որ այստեղ եղել է հայկական գերեզմանոց, դերևս 12-13-րդ դարի խաչքար է, հայկական գերեզմանոցի գերեզմանոցը սրբվել է, եւ տեղում տեղակայվել է ադրբեջանական կամ ահմեդական գերեզմանոցը։ Բնակավայրի առաջին բնակիչները բնականաբար եղել են հայերը, այդ մասին միայն քաղաքի գերեզմանատներում եղած ու այդտեղից փոխադրված խաչքարերն ու հայատար արձանագրություններով մահարձանները չեն վկայում։ Տարածքը ժամանակին եղել է մեծ թաղերի բնակիչների մի մասի օրանը։ Միջնադարում գոյություն ունեցած բնակավայրի մասին հիշատակում են ոչ միայն հայ, այլև արաբ պատմիչները։ Արաբական աղբյուրներով, տվյալ դեպքում 9-րդ դարի տվյալներով Ագդան, Յակտան, Յաղդան, որ եղել է, դա հիշատակում է մասնավորապես Աբու Իսխակ Ալ-Փարիսի Ալ-Իստախրիի մոտ, ասեցի 9-րդ դար, որտեղ աղդամը ներկայացում է Յակտան ձևով։ Արաբ պատմիչը գրել է քաղաքի տարածքի այդ տեղաճող բուսականության մասին։ Արաբների հիշատակած Ագդան, Յակտան անունը չի հակասում հայկական պատմական աղբյուրներում հիշատակվող Ագնա անվանը։ Ագնա անվանումը բնականաբար վերաբերում է ակունքին, գետի ակունքին, ջրի ակունքին, որտեղ սկիզբ էր, որտեղ հիմնադրվել է այդ բնակավայրը։ Մասնավորապես այսօր այդ մարտունի ճանապարհի, որ գնում եք, այնտեղ ներկայացված է այդ բնակավայրը, ակունքը, ջրու գետը այդ կողմն է գտնվում։ Ինքը Ագդանը նշանակում է Ագ, ջրի ակունք, հնդեվրոպական հայկական բառնում պես, և Դան։ Ինչա նշանակում Դան։ Դան նշանակում է գետ, օրինակ Դոն, Դարդանել, Դանու, Դհրազդան։ Բնականաբար, հետագայում տարածքում բնակություն հաստատած մահպենդականների շնորհիվ վերջին 200 տարվա ընթացքում քաղաքի դեմքի ու անվան փոփոխություն է տեղի ունեցել։ Սլավա Սարգսյանի կարծիքով, Ագնա, Ագտան, Յակտանի վերածումը Աղդամի ամբողջապես փոխել է բնակավայրի անվան իմաստը։ Աղդամը ներկայացվում է Սպիտակ քաղաք, մեկ այլ տարբերակով, ասենք Գեբուլայի մոտ ներկայացվում է որպես բխեցնում է հին թուրքական տամբարից, որը կոչվում է Ամրոց։ Տեղանվանագետը նշում է, Աղդան, Յակտան անունը այսօր էլ գործածական է Հայաստանի Հանրապետության մի շարք բնակավայրերում։ Աղդամի Ագնա վերանվանվելու հետ կապված ադրբեջանցիների աղմուկի վերաբերյալ Սլավա Սարգսյանն ասում է, թե ծանոթ է ադրբեջանցիների ոչնչից փոթորիկ սարքելու գործելաոճին, որը հիմնականում սեփական հանցակները միջազգային հանրության աչքից քողարկելու նպատակ է հետապնդում։ Նախիջևանում հայկական հուշարձանները ոչնչացվել են, հերթը հյուսիսային Արցախինն է, գերված Շահումյանին։ Ցավով գուշակում է պատմաբանը։ Ղարաբաղյան գործընթացի դա ոչ մի առաջություն չունի, իրենց այդ քաղաքականությունը, որ հիմա այսպես աղմուկ են բարձացնում, հիմնական նպատակն է, որ դրա դիմաց իրենք անեն ավելի մեծ այլ ոչռագործություններ։ Տվյալ դեպքում հիմա այդ գործընթացը հյուսիսային Արցախի Շամյանի շրջանում է, այնպես որ եթե մի բան իրենք աղմուկ են բարձացնում, հաստատ պետք է համոզվածնել, որ արդեն մի ուրիշ բան է իրենց կողմից նախապատրաստվում, եւ բացի դրանից, որպեսզի արդարացվի իրենց հակահայկական ուրեմն գործողությունները, մասնավորապես մշակութային ասպարեզում։ Ու եթե ըստ ադրբեջանցիների ազատագրված տարածքներում պատմական անունների վերականգնումը բացասաբար է ազդում բանակցությունների ընթացքին, ինչու՞ մեր օրինապաշտ հարևանները ձեռնպահ չեն մնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակավայրերի, նաև մայրաքաղաքի անվանափոխությունից, ու բարի խորհրդով չեն դիմում օրինակ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, որ մինչև հակամարտության կարգավորումը ձեռնպահ մնան մեր տարածքների և բնակավայրերի ադրբեջանցիների կողմից փոփոխված անունների տարբերակները գործածելուց։ Լուսինա Ավանեսյան, Հերուժան Հայրապետյան, օր